Բարի օր ժողովուրդ։ Մեր դալիճը մի քիչ այսօր քիչ է, բայց ոչինչ։ Ես հուսով եմ մեր ինֆորմացիան նաև կդիտեն on-line տարբերակով, եւ այսօրվա մեր պրեզենտացիան վերաբերվում է կրիպտո ակտիվներին, հա։ Ով գիտի ինչա կրիպտո ակտիվը, հա, ով ա լսել կրիպտո ակտիվների մասին։ 1 2 3 Բոլորը լսել են։ Փորձեք ասել դա ինչա։ Օրինակ, ձեր անունը ինչպես է։ Աննա։ Աննա, ի՞նչ կարճ համառոտ կասեք ինչա կրիպտոակտիվը։ Առանձնապես դրամական, հա, գործարքները լինում են մի քանի տեսակ։ Դրամ, նույն կապի դրամայինը, իմանի ասվածը եւ կրիպտոակտիվները։ Բնական է իրանց թե իրավունքները, թե իրավական հասկացությունները տարբեր են։ Օկեյ, մենք ասացինք դրամ։ Դրամի հետ համառոտ։ Ուրիշ բաժնի կա դրամը։ Սուսանա։ Դա ակտիվ է, ասեմ, որ ակտիվ է, որը որ պայմանականում է։ Թողարկվում է որպես ադմինիստրատիվ կողմից, ու որը երևի չէ, այլ ասեմ, որ կրիպտոկարենսին եք ուզում Ես հատուկ հարցեր եմ տալիս, որպեսզի հասկանամ աուդիտորիան ինչքան ինֆորմացիա ունի ու որ տեսանկյունից է իրան դիտարկում, որպեսզի այդ ուղղությամբ գնանք, որպեսզի ճիշտ հասկանանք նյութը, հա, որտեվ իրավական տեսանկյունից ենք նայելու։ Կան էլի գաղափարներ, թե ինչա կրիպտո ակտիվը։ Չկան, լավ, օքեյ։ Եկեք սրանով սահմանափակվենք, գնանք առաջ։ Եթե մենք կրիպտոկարենսի ինչ որ մի Այո, այո, այո։ Մենք հասկանալու ենք այդ կրիպտոակտիվը Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ ոնց է կարգավորված։ Որպեսզի եթե կրիպտոակտիվով ուզենակ ներդրում անեք, առնեք կրիպտոակտիվ կամ ուզենակ վաճառեք, ուզենակ կրիպտոակտիվով գործարք անեք Հայաստանում, հասկանաք դրա թույլատրելին եւ անթույլատրելին եւ իրավական հետևանքները, հա, ինչպես նաեւ պաշտպանությունը։ Ինչ գիտենք մենք բաների կրիպտոգրաֆիայի մասին, հա, գաղտնագրման մասին։ Այս հենց սպասենք, ինչ գիտենք մենք գաղտնագրման մասին։ Ընթերնելի ինֆորմացիան վերածում են ոչ ընթերնելի։ Ընթերնելի ինֆորմացիան Ընթերնելի ինֆորմացիան վերածում են գաղտնի ինֆորմացիայի։ Այս գաղափարը շատ շուտվանից կա։ Ինքը օգտագործվել է դեռևս հին Հռոմում, Հուլիոս Կեսարը, երբ որ ուղարկում էր տեքստ իր գեներալներին, տարերը փոխարինում էր երկու տար հետո կամ երկու տար առաջ տարերով, ինչ որ անկապ բարեր էին ստացվում, շիֆրավորում էր եւ իր գեներալները գիտեին շիֆրը, նորից հետ էին վերում, տեքստը կարդում էին, հա, հրամանները։ Հետո Հնդկաստանում է ինքը զարգացել, ավելի է զարգացել, որովհետեւ ոչ թե փոխում էին 3 տար առաջ հետևով, այլ նաեւ աղյուսակ էին կազմում, թե ոնց պետքա շիֆրավորվի, դա օգտագործվում էր բաների համար, այն մարմնավաճառների կողմից, հա, այդտեղ ինչ-որ մշակութային արգելք կար ու դա իրեն գաղտնագրում էին այդ ինֆորմացիայի փոխանակումը։ Հետո հասավ 18-րդ դար, 19-րդ դար, 20-րդ դար եւ համակարգչային միջոցները եւ բարդ մաթեմատիկական հաշվարկները հնարավորություն տվեցին ստեղծել եւ ունենալ գաղտնագրման ավելի արդյունավետ ու ավելի ուժեղ մեխանիզմներ, հա, որոնցով մենք ունենում ենք ֆիքսված տարաթվային որևէ տեքստ կամ ինֆորմացիա, տարեր թվեր, փոխարկում ենք ֆիքսված կամ չֆիքսված տարաթվային արտահայտության եւ օրինակ հաշի դեպքում, հա, հաշ գաղտնագրման դեպքում մենք ունենում ենք ցանկացած քանակի տարաթվային արտահայտությունից ֆիքսված տարաթվային արտահայտություն, հա, գաղտնագրման ժամանակով, որով միշտ սրանից կարելի է հասանալ, բայց հետ գնալ հնարավոր չի, հա, ինքը մի կողմանի է։ Հեշավորման մասին եմ խոսում։ Հիմա սա տեխնիկական լուծում է, չէ՞, սա ինովատիվ լուծում է, հա։ Հիմա օրինակ մարտիկ եղան, հա, որոնք մտածեցին, որ սա կարելի է օգտագործել ապա կենտրոնացված դրամային համակարգ ստեղծելու համար, հա։ Հիմա երբ որ ես ասում եմ դրամային համակարգ, ճակերտների մեջ հասկանանք, որովհետև հետո կհասկանանք, որ դա դրամ չի, հա։ Որն է գաղափարը։ Եթե որպեսի տրանզակցիաները, հա, բաները, գործարքները լինեն հավաստի, որպեսի փողը հավասարաչափ բաշխվի, այն դեպքում, երբ որ չկա ֆիզիկապես փող, ֆիզիկական գույք,
կրիպտոգրաֆիան օգնում է դա կազմակերպել։ Եվ մայներներն էլ բան են անում, computational power, համակարգչային ռեսուրսներ ծախսելով, հա, հոսանք վարելով հնարավորություն են ստեղծում, որպեսզի process-ը կեղծելը դառնա բարդ, հա, սա parse մեխանիզմով, հա, երկու կտորից բաղկացած մի հատ երևույթ ունեցանք, որից ծնվեց օրինակ Bitcoin-ը, որից հետո ծնվեց Ethereum-ը եւ իրանց տարատեսակները, Litecoin-ը, Bitcoin-ը, տարբեր տեսակներ, հետո եկավ սա proof of work-ի վրա, հետո եղավ proof of stake եւ այլն, հա, դրանց մեջ չխորանանք։ Բացի որ կրիպտոարժույթները սկսել կրիպտոգրաֆիան օգտագործեցինք այսպիսի մեխանիզմով, հա, կարելի է այս նույն բանով, հա, public ledger-ի գաղափարով, հանրային ցուցակի գաղափարով, հա, հանրային բալանսի գաղափարով նաև ստեղծել օրինակ կրթության հավաստման մեխանիզմ, հա, որ երբ որ սովորում եք համալսարանում, քննությունը հանձնում եք, ձեր գնահատականները նույն մեխանիզմով հավաքվում են public ledger-ում ու տեղ ունենում ենք մենք չփոխվող, չկեղծվող, այլ ճիշտ շատ դժվար կեղծվող մի համակարգ, որով շատ հանգիստ կարելի է ապակենտրոնացված ձևով հավաստել ձեր կրթության մակարդակը, հա, ու այս նույն գաղտնագրման մեխանիզմը կարելի է օգտագործել նաև հանրային առողջապահության մեջ, պետական կառավարման մեջ, աշխատանքային հարաբերություններում, ցանկացած տեղ կարելի է կրիպտոգրաֆիայի միջոցով ինչ որ բան անել։ Հիմա բայց մեզ այսօր հետաքրքրում են ակտիվները, այդ նույն կրիպտոարժույթները, որոնցով պետք է հասկանանք իրավական տեսանկյունից դրանք ինչ կարգավորում ունեն Հայաստանում, հա, հարց, ինչու եք դուք ստեղ նստած, հարցը իրավական է, եկեք հարցս նաև ես պատասխանեմ, որովհետև ձեզ թույլատրված է ստեղ նստել, իրավունքում կա համապարփակության, համընդհանուրության գաղափար, հա, իրավական համակարգը դա համապարփակ, համընդհանուր, ամբողջը կարգավորող համակարգ է, այսինքն չկա մի հատ հարց, որ այդ իրավական համակարգի ներսում չի կարգավորված, հա, ու դրա ամենապարզ օրինակը մեր համանալության մեջ գրած են նորմն, հա, որ այն ինչ արգելված չէ, թույլատրված է, սա հիշում ենք միշտ, եւ երբ որ ձեզ ասում են օրենքով դա չի կարգավորվում, մոռացեք, դա նշանակում է դա, որ պարզապես արգելված չի, կամ դրա համար կարգ չի սահմանված, կամ չունի հատուկ սահմանում եւ այլն, հա, եթե չկան հատուկ սահմանում, հատուկ կարգավորումներ, երևույթը, ինչպիսին էլ որ այն լինի, որքան էլ ինովացիոն այն լինի, ընկնում է ընդհանուր կարգավորման տակ, հա, սա իրավունքի համընդհանրության հասկացության մեջ։ Ինչ ենք սա ասում, որովհետև Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը երբ որ ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, որ հատուկ կարգավորումներ չկա, որևէ օրենքի մեջ դուք չեք գտնի կրիպտոակտիվ, կրիպտոարժույթ, գաղտնագրված, չգիտեմ, տեղեկատվություն եւ այլ հասկացություններ, հա, մենք ունենք տեղեկատվության հասկացությունը, սրան հենց անդրադառնում, հա, գնում ենք հասկանանք, թե քաղաքացիական օրենսգրքով, հա, ընդհանուր նորմերի տակ այս կրիպտոարժույթները ինչ կարգավորում ունեն։ Առաջինը, որ մենք տեսնում ենք, ասում ենք, քաղաքացիական իրավունքի օբյեկտներն են՝ գույքը, ներառյալ դրամական միջոցները, արժեթղթերը եւ գույքային իրավունքները։ Մենք ստեղ մի քիչ առաջ Անին, չէ՞, ոնց է, Անի, Աննա։ Աննան ասես դրամ։ Դրամը մեր քաղաքացիական օրենսդրության մեջ գույքի տեսակ է։ Գույքը մեր իրավունքի համակարգում ունի մի հատ շատ կարևոր հատկություն, հա, ինքը շոշափելի է, եթե երևույթը շոշափելի չի, ինքը քաղաքացիական օրենսգրքի տեսանկյունից գույք չի կարա համարվի, ինքը գույք չի, քան ինքը ներառում է դրամական միջոցները, հա, դրամական միջոցների մեջ կա մի հատ փոքր առանձնահատկություն, մենք ունենք fiat փողի հասկացություն, հա, ինչա fiat փողը, լատիներեն fiat թող լինի, կա commodity փող, երբ որ փողը արտահայտված է ֆիզիկական բանի տեսքով, հա, արժեք ներկայացնող իրի առարկայի տեսքով, հա, օրինակ միջև հիմա այնտեղ Սահարայի անապատում ցեղեր կան, որ աղով են իրար հետ առևտուր անում, այդ իրանց մոտ commodity փող է, հա, ասենք մի կտոր աղ է, այսքան կիլոգրամ, իրանց մոտ փող է,
կամ այն բանով տեսած կլնեք Facebook-ում, որ գալիս է, ասում է, «Ես ինչ եմ վաճառում, չի բանով, հավով, չէ՞»։ Այն նախնադարյան, որ գալիս է, ասում է, «Ես silver-ը, էսի gold-ը», ասում է, «Չէ, ես միայն հավ եմ ընդունում»։ Այդ commodity money-ա, հա, նույն ձևի ոսկե զուլակտորը եղել է commodity money։ Դրանից հետո, երբ որ սկսել են փողով արտահայտել, դա եղել է ներկայացուցչական փող, որը եւ կոպեկներով, որը իր տակ ունեցել է գույքի հետ կապված պարտավորություն, հա, այսինքն այդ թուղթը, որ ձեզ տված է եղել, իր տակ եղել է իրական փող, որը բանկում ապահովել կամ պետական ինչ-որ մարմնում, եւ դրանից հետո հասկացել են, որ դրա կարիքն էլ չկա, ընդհանրապես ասել են fiat փող, որը որևէ ֆիզիկական բան չունի, ընդհանրապես օրենքով սահմանվում է, որ այս ինչ երկրի օրենսդրությամբ, այս ինչ երկրի համակարգում, այս ինչ երկրի տնտեսական համակարգում, այս դրամական միջոցը իր շրջանառության մեջ ընդունելու դրամական միջոցն է, ու սա արժի այսքան, հա, որը արդեն տնտեսական հարկային, մաքսային եւ այլ քաղաքականությունների միջոցով կարգավորվում է եւ բերվում է ինչ որ արժեքի, հա։ Հիմա երբ որ բացում ենք մեր Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը ու նայում ենք, թե ինչ է դրամը իրանից ներկայացնում, արժույթային վերահսկողության մասին օրենք ունենք, որտեղ ասում է, դրամը դա հայկական դրամն է եւ արտարժույթն է։ Հայկական դրամի սահմանման մեջ ասում է, կոպեկները, մետաղադրամները եւ թղթադրամները Հայաստանի Հանրապետության, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության բանկերում արկա դրամական միջոցները, խոսքը թոքենների, դրամական թոքենների մասին է, եւ արտարժույթի տակ էլ ասում է, արտասահմանյան մետաղադրամները, թղթադրամները եւ այնտեղի բանկում արկա դրամական միջոցները։ Ու մենք տեսնում ենք, որ մեր օրենսդրության տեսանկյունից կրիպտոարժույթը դրամ չի կարող համարվի, որովհետեւ ինքը նյութական չի, մեկ, երկրորդը դրամի սահմանման տակ չի ընկնում, հա, ինքը ոչ կոպեկ է, ոչ թղթադրամ է, ոչ էլ բանկում արկա դրամական միջոց է։ Արժեթղթերը մեր օրենսդրությամբ արժեթուղթը գույքային իրավունքը հավաստող փաստաթուղթ է։ Բանի դեպքում կրիպտոարժույթի ժամանակ մենք էլի գույքային իրավունքներ չենք հաստատում, որտեղ գույքային իրավունքները վերաբերվում էին ինչին, նյութականին, հա, ու ինքը էլի արժեթուղթ չի կարա համարվի։ Բայց ստեղ մի հատ բայց, ես քանի որ սկզբից սկսեցի նրանից, որ այդ կրիպտոգրաֆիայով կարելի է ամեն ինչ անել, չի բացառվում, որ մենք կարանք կրիպտոգրաֆիայով ստեղծենք արժեթուղթ, որը հավաստի գույքային իրավունքներ, հա, օրինակի համար կարանք։ Դրա համար ստեղ ուղղակի ուշադիր եղեք, որ եթե ինքը հանկարծ գույքային իրավունքը հավաստում, ինքը կրիպտո ասետ չի, բայց ինքը ինչ-որ կրիպտոգրաֆիայով ստեղծված մեխանիզմ է, որը կարա նաև արժեթուղթ լինի։ Աշխատանքները եւ ծառայությունները։ Աշխատանքները եւ ծառայությունները եւս արժեք ունեն, հա, դուք կատարում եք աշխատանք, ձեզ վճարում են դրա դիմաց ծառայություն, եք մատուցում, ձեզ վճարում են դրա դիմաց, կամ հակառակը, դուք եք վճարում, որ ձեզ մատցեն։ Կրիպտո արժույթների դեպքում մենք sense բան չունենք, ոչ մեկ ոչ մեկին ծառայություն չի մատուցում բուն կրիպտո արժույթի հասկացության համատեքստում, իրանով կարան անեն, հա, որպես փոխանակական միջոց, բայց ինքը ոչ աշխատանքա, ոչ ծառայություն։ Ուրեմն էլի կրիպտո արժույթը դուրս եկավ, հա, Հայաստան մեր օրենսդրության տեսանկյունից հրատակից եւս դուրս եկավ։ Մտավոր գործունեության արդյունքները ներառյալ դրանց նկատմամբ բացառիկ իրավունքները, մտավոր սեփականություն։ Ուրեմն այս օբյեկտի առանձնահատկությունը որն է, մեր օրենսդրությունն ասում է, ինքը մարդու մտավոր գործունեության արդյունք է, իսկ կրիպտո արժույթների դեպքում մենք ունենք համակարգչի կողմից գեներացված տեղեկատվություն, հա, ձեր այդ հաշով գեներացված կոդերը, private եւ public key-երը մարդ չի ստեղծում, չէ, ինքը համակարգիչն է ավտոմատ գեներացնում, ու դրա համար ինքը էլի մտավոր սեփականության արդյունք չի լինում, բայց մի հատ էլի բայց տեղ ենք հաշվի առնում, որովհետեւ օրինակ այն կաշիլոկը գրող ծրագրավորողը այդ կաշիլոկի հանդեպ ունի հեղինակային իրավունքներ, հա, այդ կոդը ինքն է գրել, բայց սա մեզ էլի կրիպտո ասետների տեսանկյունից չի հետաքրքրում, իրան որպես այդ ակտիվ փոխանակման միջոց դիտարկելից այս կոնտեքստը մեզ էլի չի հետաքրքրում, մանավանդ որ մեծ մասը public դրած կոդերեն open source ու բոլորը հասանելիություն ունեն, հա։
Ոչ նյութական բարիքների մասով, մենք ունենք էլի երկու հատ շատ կարևոր հատկանիշ, ասում է անձի հետ անխզելի պետք է լինի և անոտարելի։ Օրինակ, նույն հեղինակային իրավունքների դեպքում, ինչա, դուք եթե ստեղծագործության հեղինակն եք, ոչ մեկ ձեզնից չի կարա դախլի, կարակ ձրագույքային իրավունքները տակ, չէ, կոպիրայթը պեջ, հետ ամերիկայում են մենագրանցում, ստեղծմամբ հաստով բավարարա։ Դուք կարակ ձրագույքային իրավունքները, հա, օգտագործելու իրավունքը տակ ուրիշին, բայց ոչ մեկ չի կարա ձեզնից վերցնի, որ դուք իրա հեղինակն եք, հա, ինքը անխզելերին կապված է և անոտարելի է։ Կրիպտո արժույթների դեպքում ինքը անխզելերին կապված չի, որովհետև դուք ձեր private key-ն հանգիստ կարակ ուրիշին տակ կամ public key-ն կարակ հանգիստ ուրիշին տակ և անոտարելի չի, որովհետև ձեր ասետները կարողանում եք փոխանցեք։ Ինքը ոչ նյութական բարիք էլ չի։ Ու ստեղ գալիս է այս վերջինը, տեղեկատվությունը։ Շատ-շատ իրավաբաններ միշտ այս նույն մեխանիզմով սաղ բացատրել են չի, հասել են տեղեկատվությանը, մոռացել են տեղեկատվությունը, անցել են առաջ։ Հիմա, Ժորժ ջան, ի՞նչ է սա։ Գևորգ Հակոբյանը ներկայացնում է կրիպտոարժույթների իրավական կարգավորումները Հայաստանում։ Տեղեկությունն է։ Էսի Google Maps-ի location-ն է, կոորդինատներն են, էսլա տեղեկություն, չէ՞։ Իսկ սա ի՞նչ է։ Գաղտնագրված տեղեկատվությունն է էլի։ Ժորժ ջան, տեղեկատվությունը, ցանկացած տա արթիվ, որ ինֆորմացիա ունի, տեղեկատվությունը։ Հիմա կրիպտո արժույթը, քանի որ այն ոչ մի բանի տակ չի ընկնում ու չունի հատուկ կարգավորում, նայում ենք իր բնույթին։ Ինքը տեղեկատվություն է, ինքը հաշեր են, հա, ինքը բանա, գաղտնագրված տեղեկատվությունը ընդամենը, որը աշխատում է ինչ-որ մեխանիզմի շրջանակներում, հա, ու ստեղ մեզ հետաքրքրում է, թե այս տեղեկատվությունը, սա բանա, Google-ում որ գրում ենք information, այս համանումն է բերում, այս տեղեկատվությունը Հայաստանի Հանրապետությունում օրենսդրության տեսանկյունից ոնց է պաշտպանվում։ Մենք ունենք չբացահայտված տեղեկատվության հասկացություն, որը մեխանիկորեն օրենսդիրը այն ժամանակ կրիպտո չկար տարել դրելա մտավոր սեփականության բանի մեջ, բայց վերնագրերը և իր գտնվելու վայրը իր մեկնաբանության վրա չեն ազդում։ Չբացահայտված տեղեկատվությունը Հայաստանի Հանրապետությունում պաշտպանվում է վնասների ինստիտուտով, այսինքն եթե ձեզնից տանեն կարակ վնաս ուզեք, կոպիտ ասած, եթե ինքը օրինակ առևտրային գաղտնիք է, եւ առևտրային գաղտնիքի սահմանման մեջ մենք ունենք, ասում է, չբացահայտված տեղեկատվություն, որը ունի որոշակի արժեք, եւ երրորդ անձանց դա պայմանավորված է նրանով, որ ինքը երրորդ անձանց հասանելի չի եւ անհայտ է, հա։ Հիմա ինչի առևտրային արժեք, որովհետեւ մենք ունենք այնտեղ private key օրինակի համար, որը մեզ հնարավորություն է տալիս մեր ասետները, մեր wallet-ում, մեր դրամապանակում առկա ակտիվները private key-ն օգտագործելով փոխանցել մեկ ուրիշին, հա, ստորագրել եւ դրանով գործարքանել։ Հիմա այս private key-ն շատ հանգիստ կարա դիտարկվի որպես առևտրային գաղտնիք։ Ես չեմ ասում ինքը հիմա առևտրային գաղտնիք է, որովհետեւ դա կլինի միայն իմ կարծիքը, որովհետև այս պահին մենք չունենք որևէ դատական գործ կամ որևէ պաշտոնական ինչ-որ վարույթ կամ process, որի արդյունքում ինքը դիտարկված լինի որպես առևտրային գաղտնիք։ Բայց ինձ թվում է, ցանկացած lawyer շատ հանգիստ մեխանիզմը բացատրելով կարա համոզի ցանկացած դատավորի, որ private key-ն դա առևտրային գաղտնիք է։ Okay։ Եվ դա նշանակում է, որ ինքը վնասներով կարելի է, վնասների ինստիտուտով կարելի է պաշտպանել, եթե ձեր wallet-ը գողացել են եւ դուք գնում եք, ասենք ոստիկանությունն հաղորդում եք տալիս, խոսքը գնում է էլեկտրոնային wallet-ի մասին, քնիչին եթե դուք տեխնոլոգիան բացատրեք, կարող է ինքը ոչ թե քրեական գործը կարճի ասի, ես չեմ ասի, այդտենց բան չի պաշտպանվում, այլ իսկականից քրեական գործը արոցի տանի վարի եւ այլն, հա։ Եվ եթե հանկարծ սա չի ընկնում չբացահայտված տեղեկատվության եւ առևտրային գաղտնիքի տակ, ինքը պարզապես օրենքով չի պաշտպանվում, բայց կարելի է այս ամբողջը նաեւ նորից կազմակերպել պայմանագրային հարաբերությունների միջոցով, բայց հաշվի առեք հետեւյալը։ Օրինակ, կրիպտոարժույթով չեք կարա
փոխարություն տակ։ Հա, պարտքով կրիպտոարժույթ չեք կարա տակ, որովհետև փոխարության սահմանումը, երբ որ բացում ենք, տեսնում ենք, որ պետք է լինի դրամ կամ գույք։ Հա, ինքը տեսանք, որ դրամ կամ գույք չի։ Բայց եթե ուզում եք պայմանագիր կնքեք կրիպտոյի մասին, հա թղթի վրա գրած պայմանագիր, կոպիտ ասած, կարակ սա որպես տեղեկատվություն դիտարկեք եւ տեղեկատվության հետ կապված կարգավորումներ դնեք, իրան տալու, հետ ստանալու ու վնասներ հատուցելու արժեքի բանի հետ կապված։ Հիմա եւս երկու բան, որ շատ կարեւոր է իմանալ այս կրիպտոները որպես փոխանակման միջոց օգտագործելու գործիք Հայաստանում անելու համար, հա։ Մեր այն արժութային կարգավորման մասին օրենսդրությունը ասում է, Հայաստանի Հանրապետությունում կարելի է գնանշումը եւ գործարքները անել բացարձակապես Հայաստանի Հանրապետության դրամով։ Այսինքն, բացի որ կրիպտոյով չեք կարա Հայաստանում բան անեք, հա, գործարքներ անեք, առնեք որպես փոխանակման միջոց իրան օգտագործեք, նաև կարակ չեք կարա դա փոխանակման միջոց որպես օգտագործել այլ իրեր եւ առարկաներ, օրինակ, չգիտեմ, կենթանիներ, ոսկի եւ այլն, հա, այդ ամբողջը պետք է գնալ բանկ, փոխարինել դրամի, դրամով կատարել գործարքը եւ այդպես։ Հնարավորություն կա, որ Bitcoin-ը կարող եք կարան որոշ երկրներ արդեն բան են արել օրենսդրությունների տարբեր։ Ես ինչի ասացի Հայաստանի Հանրապետություն, մենք գործ ունենք Հայաստանի Հանրապետության օրենսդրության հետ։ Եվ մի հատ էլ խնդիր ունի մեր օրենսդրությունը, որ քանի որ արտարժույթի սահմանման մեջ եւս ասել է կոպեկ թղթադրամ եւ արտասահմանյան բանկում արկադրամական միջոց, կրիպտոն արտարժույթ դիտարկել նույնպես չի լինում, արտարժույթի համար կա բացառություն, դրսի հետ աշխատելու համար թույլատրվում է օրենսդրությամբ, բայց քանի որ չի ընկնում, ելի որպես փոխանակման միջոց ստացվում է, չենք կարողանա Հայաստանում անենք օգտագործենք, բայց օրենսդրությունը ձեզ չի արգելում առնել եւ վաճառել կրիպտո, այսինքն փողով առնել եւ վաճառել կրիպտո, իսկական դրամով, հա, կամ արտարժույթով, հայկական դրամով կամ արժույթով առնել կամ վաճառել կրիպտո։ Սա ունեցեք աչքի առաջ, մեր կենտրոնական բանկը, որ ասում է հեռու մնացեք եւ այլն, ինքը տնտեսական իր աճի նվազման եւ բարձր ռիսկերի հետ է կապված իր գնիտատանման, բայց երբ որ բանկը ասում է, չէ, այս պահին կենտրոնական բանկը ստացվում է նաեւ իրավասուչի այս հարցի շրջանակներում, որովհետեւ դա իր ոլորտից դուրս է մնացել։ Եթե կան հարցեր, ժողովուրդ ջան, սիրով կպատասխանեմ։ Պատասխանեք, որ մարտի մասին, մենք ցանկանում ենք հասկանալ, թե այդտեղ ես ունեմ բնականաբար հասկանա, ես դա զանգում վաճառում եմ, կա sense contract, որը դրան բացի sense reserve, որ ես պայմանական հարդոլար եմ ստանում, քինը նախ պայմանություն եմ փոխում դասում եմ ձեր դոկումենտ կանչելը այդ նման փոխանցում եմ ինձ։ Նա մենք ամբողջ մենք $100-ը $100-ի համար սարքում ենք վճարում, հա, ու այդ բնականը փոխանցում եմ ձեզ, մենք էլ չգիտ ասում ենք բան, այդ սա օրինական է, այդ փոխանցումը $100-ի ես եմ $100-ը բնական $100-ի ասենք բան անելով պետական ռումանի վճարում եմ, հա, արդեն ծածկված ստացում։ Հա, հարցը շատ լավն էր։ Նայեք, նախ եթե խոսքը գնում է բնակարանի մասին ու ամաշարժ գույքի մասին, մենք ամեն դեպքում իրան տանելու ենք կադաստրում գրանցենք, որպեսզի ձեր իրավունքը այդ գույքի հանդեպ առաջանա։ Եթե կադաստրի պայմանագրի մեջ գրած լինի կրիպտոյով, մենք խնդիր ենք ունենալու պետության հետ, որովհետև պետությունը ասել էր գնանշումը չի կարելի անել կրիպտոյով, և առուվաճառքը չի կարելի անել կրիպտոյով, հա, իրան որպես դրամ օգտագործել, որպես փոխանակման միջոց օգտագործել չի կարելի, և դրա համար կա շատ բարձր տուգանք, սահմանված վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով, ու դա հավասարապես վերաբերվում է, որ եթե օրինակ դուք ձեր բնակարանը փորձեք կովերի քանակով վաճառեք, դա էլ է նույն տուգանքի տակ ընկնում, ուրեմն գործարքի գնի չափով, բայց ոչ պակաս, քան 2 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, թվերը կարող ենք ստուգել, սա նշանակում է, որ մեր բանը, եթե պետությունը ձեր գործարքը տեսնելու է, ձեր գործարքից հետո հաջորդը գալու է ձեր գործարքի արժեքով ձեզնից բան անելը, տուգանելու է ձեզ տանի, դա ձեզ ձեռք չի տալիս։ Ես ուզում եմ հասկանալ, դասում եմ, բայց ձեզ քիչ էլ քանակ բարձր չէ, դա
սա մանացի դրանքը ոնց որ թե չի հետևում, հա։ Մասնավորապես օրինական ես նույնց ես բնական ուզում վաճառեմ ձեզ, ասում ես ուզում եմ միանգնեմ, բայց արի պայմանավորը, որ վաճառելուց առաջ ունենք ծորակները քսարկես։ Պայմանավորվածության վեր մեջ էքստրա բացնյան։ Հիմա մենք պայմանավորում ենք, որ եթե ես ձեզ թիվը ասեմ, ես 100 դոլարով դուք 100 դոլարով դառնեք անջարը։ Բան դա ես չեմ ծնելով վճարում չի դա։ Եթե եթե դու այս ամենը հաշվեն կառնում, ես չեմ ասում իրական կյանքում, իրավական դասեր դեպքում։ Եթե իրավ դուք կամ այդ փոխանակում եք անում, փոխանակում, որը թույլատրելի է։ Փոխանակում, հա, օրինակ մի գույքը փոխարինում ենք մի ուրիշով կամ մի գույքը փոխանում ենք կրիպտոյով։ Կամ ես ձեր հարցը չեմ հասկանում։ Չի, չի, չի։ Հա, խնդիրը նրանում է, որ ինքը գումար չի, բայց օրենսդրությունն ասում է գործարքները կարաս միայն գումարով անես։ Այս գործարք չեմ անում, դրա չէ, ինքը գործարք է։ Այսինքն ես էլ եմ ասում, դա էլ է գործարք։ Եթե ես ասեմ գնակրանտները, ծորակները դու սարքին գործողությունը կատարում, դա գործարք չէ։ Օկեյ, ես նախորդ փոխանցում եմ այդ գումարը, ես ասենք ձերը ճանաչում եմ, հա, ես էլ դավերը անխանում եմ դերակատարում, ես վստահում եմ, ասում դու այդ գումարը փոխանցի նախորդ ինչ որ գործերը կատարել, դա ինձ քուն կարող է տալ։ Նախորդ ինչ գործողությունն ասում ծորակները դեպքում, նախորդ ծորակները զարկին արա։ Ես չեմ ասում մարդկային դասակ, իրավական դասակ։ Իրավական դասակից դա ինձ գործարք է։ Այսինքն ես չեմ կարող ասել, դու պայմանավորվում ես իրար հետ, չէ՞, պայմանից բանավոր պայմանագիր ապոկտաս, դա ինձ գործարք է։ Դու իրար հետ պայմանավորվում ես, որ ինքը ծորակների պարտականություն, սարքերի պարտականություն ա գրում, ուքեր հետո դրանից հետո դրան վճարելու պարտականություն է ստանում։ Ես գործարանը կատարման տան համար, որտեղ ինքը վերացել չի տեսնում։ Թե կապ չունի, ինքը մեկա գործարք է։ Այսինքն այդ օրն անօրինականաց որ ունի դոկումենտը։ Ֆորմալ արմոք դա։ Ֆորմալ արմոք մտին ունեք ռիսկ ունեք, որ դες բանկան, եւ կարող է կենտրոնական բանկը դուգանի լավականին փոշել գումարով։ Չէ, ծորակների դա Սենտ ասեմ, հայտնաբերելու վրա է, եթե հայտնաբերես, ձեզ կարա փոշոր գումարի չափով դուգանի սկսած 2 միլիոն դրամից։ Կապ չունի ինչի համար, ասում է գործարքի արժեքի չափով, բայց ոչ պակաս կան 2 միլիոն դրամով։ Հասկացա, դուգանքը մեգա շատ մեծ է։ Բայց հաշվիվածել ինչ կան հարկավոր վճարում եք ասել։ Հա, այս պահին այդքան ինքը տարածված չի, բայց դա չի խանգարում ձեզ առնել եւ վաճառել բան, դրամով կրիպտո։ Եվ եթե գործարքը տեղի չի ունենում Հայաստանի Հանրապետության տարածքում, այս քննիրը ձեր ծրագրում չունեք, էլի։ Միապես հա հարցը բանալու էլի, ասենք այդ ինդերոպոտ մենք ես գիտեմ Գերմանիայում, օրինակ օգիր ինստիտուտն ա կամպանիան բացի նրանից, որ իրան դրամատուրգ ա, գումարն է դրամատուրգ մաստոր կա, որը ժամանակ է դրան կան։ Ինձը կարելի է օրինակ այդ դեպքում կարելի է դա չկարելի օրինակ համար ես ինձ ինչ ֆորմալ աշխատացում չնայում ես գործարքը։ Ու դու դա ասում ես, ասում ես, այն ինչ է քանակցում Bitcoin, հա, որպես էքստրա հասկացա։ Նայեք, ուրեմն ստոկը արդյոք դա։ Ստոկ ինքը չի դիտարկվելու մեր օրենսդրության տեսանկյունից, եթե ինքը գույքային իրավունք, եթե ինքը ստոկը Bitcoin-ի համար, ինքը գույքային իրավունք չի, հա, օրինակ եթե կրիպտոյի համար ստոկա, ինքը գույքային իրավունք չի, ուրեմն ինքը արդյոք չի կարելի, ինքը ստոկ չի կարելի։ Եթե մենք օգտագործում ենք կրիպտոգրաֆիան, կրիպտո ստոկի, ստոկը իրական փողի դիմաց տալու համար, ստեր ինքը ստոկ կարա դիտարկի, ես ուզում եմ դիցել ասեցի։ Հիմա դուք գլոբալ վարչատրության միջոց չեք կարելի օգտագործել, բայց աշխատանքային օրենսդրությամբ մենք ունենք խրախուսման միջոցներ, որոնք շատ բաց են եւ օրինակ գործասանք ասել աշխատողին եւս հրախուսանքի միջոց է։ Եվ եթե դուք հրաման եք գրում, որ աշխատողին տալ ես կամ Bitcoin, այս պայմանությամբ ինքը կարա դիտարկվի նաեւ հրախուսանքի այլ ձև։ Այսինքն մասով ինչ է ինտերնետի շուրջ չափով ծախել, մասնավորապես ասենք թե այդ մարդին ես 2000 դոլար չի աշխատած, այլ 2200 դրամ ծնումովպես աշխատած, ամսական 1800 դոլարի։ Դե ուրիշ քննիր ունեք, եթե պաստան, եթե հանկարծատական վեճ առաջանա պետության կամ աշխատողի հետ, եւ եթե տեղապատկի որ իական իր աշխատավարձը 200 դոլար, 2000 դոլար, որի մի մասը դուք վճարում եք կրիպտոյով,
դուք պետք եւ աշխատանքային համատեքստում եք ընդունել ուղղված աշխատանք։ Ես հասարակական մասով եւ բանի պետությունը գալի է դեզ այդ արժեքը վերցնելու ատամներա որպես ուղղանք։ Հասկացա, ուղղակի հարցնում եմ, թե մենք ասում ենք ժամանակը սպառվեց, ես մեծ սիրով խոսամ յուրաքանչյուրի հետ։ Այն հարցի համարն է շեք եւ մելը սիրով քննարկեն բոլոր ընտիները եւ նաեւ առաջարկեն որոշ ուղիներ։